ձեզ, ես Գագիկն եմ։ Եկեք միասին գնանք իմ դպրոց։ Հիմա ժամը 7-ն է, ես արդեն պատրաստված եմ։ Մնացել է կապեմ կարմիր վզկապը, որը պարտադիր է Չինաստանում։ Դե գնացինք։ Ծնողներս ինձ իջեցնում են դպրոցի դիմաց, որտեղ պարտադիր կանգնած են դպրոցի անվտանգության աշխատողներ, ոստիկաններ և հերթապահ ծնողներ, ովքեր ապահովում են երեխաների անվտանգ մուտքը դպրոց։ Ասեմ նաև, որ դպրոցում թույլ չեն տալիս աշակերտներին հեռախոս պահել։ Սա դպրոցի նախասրահն է, որտեղ տեղադրված են գերազանց սովորող երեխաների նկարները և նրանց աշխատանքը։ Սա դպրոցի միջնահատվածն է։ Այստեղ մենք հավաքվում ենք տարբեր միջոցառումների ժամանակ և ամեն երկուշաբթի դրոշ բարձրացնում։ Սա փոքրիկ այգի է, որտեղ կան հավեր, նրանց մասին երեխաներն են հոգ տանում։ Ինչպես տեսնում եք, մեր դպրոցի մարզադաշտը շատ մեծ է, այն նախատեսված է տարբեր տեսակի մարզումների համար։ Սա մեր ճաշարանն է, ճաշից հետո հերթապահ երեխաներն են մաքրում այն։ Այստեղ դպրոցն է վերևից, այն ունի տարբեր մասնաճյուղեր։ Դե սա էլ իմ դասարանն է, այսքանը։